Hallelujah, hallelujah.
եւ Տեր, կյանք եւ արարիչ, ողորմած, գթած, լույս երկայնամիտ, անվոխակալ, մարդասեր, ամենագութ, պարգևատու փրկիչ, օշնյալ, գովյալ, բարեբանյալ, դարան ամրության, պատսպարան վստահության, աննենգ բարություն, անխավար ճառագայթ, քավիչ մեղքերի, ողջացուցիչ վերքերի, անհասների հնարք, անմատչելիներին հպավոր, անհուսության երկ, անունդ խոստովանյալ, որդի Աստծո, քեզ և ահավոր հորդ, և քեզ հետ երկրպագելի ամենակալ հոգուց, փառք և գոհաբանական պաշտամունք, հավիտյանս, ամեն, հալելույա, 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 այո, մեր ծափերով մեծարենք մեր Աստծուն. Խեղճությունը տեսար և իմ անձի նեղությունը ճանաչեցիր։ Առաջի պատճառ ուրախանալու ըստ Աստվածաշնչյան 31:7
ուրախ կլինեմ առաջինը Աստծո ողորմության համար։ Երկրորդը 35:9 ասում է. Իմ անձպտի ցնցալ Տերովը եւ ուրախանա նրա այս անգամ փրկությունովը։ Առաջին պետք է ուրախանա ողորմության համար, երկրորդ նրա փրկության համար։ Ամեն։ Եվ մի երկու համայլ կարդան ձեզ համար, 32:11 ասում է. Ուրախացեք Տերով եւ ցնցացեք, ով արդարներ, եւ ցնցությամբ աղակեցեք ամենքդ, որ ուղիղ եք սրտով։ Եվ 33:1 ասում է. Ցնցացեք Տերով, ով արդարներ, ուղիղներին վայելում է օրհնություն։ Եվ հաջորդ համարը, որ միասին կասենք, Նեհեմիա 8:10, Տիրոջ ուրախությունը իմ զորությունն է։ Եկ միասին ասենք. Տիրոջ ուրախությունը իմ զորությունն է։ Հիմա կողքիդ քաջալերին ասա, գիտես, Տիրոջ ուրախությունը քո զորությունն է։ Եթե ուզում ես զորություն հագնել, ուրախացիր Տերով։ Ամեն։ Հալելույա։ Աստծո քաջալերի մեջ միշտ լսվում է ձայն ուրախության։ Ամեն։ Հալելույա։ Դուք մի սպասեք, ձայն ուրախության, ձայն ուրախության, հալելույա! Հարգավեք արքային, Հոսանա երգեք արքային,
Մեսիա, հարգությունը մարդկության։ Այեք Հիսուսն է Տերը մեր Մեսիա, միակ թագավորը և արքան։ Նա է հույսը մեր փրկության և երկը մեր ուրախության։ Հիսուսն է Տերը մեր Մեսիա, միակ թագավորը և արքան։ Հակտավեք բարձյալին, Հոսաննա երկեն գարգային, Հիսուսն է Տերը մեր Մեսիա, հարգությունը մարդկության։ Հակտավեք բարձյալին, Հոսաննա երկեն գարգային, Հիսուսն է Տերը մեր Մեսիա, հարգությունը մարդկության։ Հիմա գրեսենք վկայություններ այն անձանցից, ովքև որ անցել են ցավի և տառապանքի միջով, բայց այս մարդիկ շատ տարբերություն են աշխարհի մարդկանցից, որտև նրանք ունեն Տեր Հիսուս Քրիստոս և այդ ամենը բերել են տիրոջ առջև և նախաչի ներքո։ Խնդրեմ Ռիփսի մեկ քույր, այսօր բաժնեցես մեզ հետ։ Փառք Աստծո, որ մեր կյանքում ունենք Աստված, ես 2002 թվականին կորցրել եմ հայրիկիս, չասեմ ինչքան մեծ էր կորուստը, շատ-շատ մեծ էր, վիշտս, չգիտեմ, մտածնեմ ու երբեք չէ էլ մխիթարվի, բայց փառք Աստծո, որ կա մեր կյանքում Աստված։ Ես ճիշտ ասած մեկ-մեկ զարմանում եմ, ես աշխարհի մարդիկ առանց Աստծո ոնց են ապրում։ Ես որ նայում եմ մեր կյանքին, ասում լավ, մենք Աստված ունենք ու ապրում ենք ու առաջ են գնում, բայց զարմանում եմ աշխարհի մարդիկ ինչքան են ապահոված լինեն նյութապես, բայց առանց Աստծո ոնց են ապրում։ Ու 2006 թվականի մրցաշարում մենք երրորդ ճամբար ունեցանք, շատ զորավոր համագումար էր այդ ճամբարում, շատ ներկայությունը Աստծո մեծ էր, ու ես Քրիստոսի զորավոր խաչի ներքո ես գտա մխիթարություն, ես գտա բժշկություն իմ սրտին, և Հիսուսին, բացի նրանից, որ գիտեի որպես Տեր, Փրկիչ, Արարիչ, Տիեզերքի Արարիչ, բայց այդ պահին ես ընդունեցի նրան որպես ինձ հայր, Հայր Աստված, և փառք Հիսուսին, որ հիմա ունեմ, մենք հորը մեր սրտում ունենք, մեր կյանքում ունենք, ես էլ իրան ասեցի, Տեր, ես քեզ ընդունում եմ որպես ինձ հայր, դու էլ ընդունի որպես ինձ աղջիկ, սրանից հետո իմ կարիքները դու ես բոլորը հոգալու, թե նյութապես, թե հոգեպես, այն ինչ որ ես պիտի ստանայի իմ հորից, որ չունեմ, դու ես ինձ տալու, ու ես էլ պատրաստ եմ ընդունելու, ամեն։ Շատ լավ, հաջորդ վկայությունը, որ գտեսենք, մեր սիրելի Լիդա քույրը։ Ես էլ եմ փառք տալի, ասում, որ Աստված ունեմ և ամեն բան Աստծո ձեռքերի մեջ է։ Ես մի տարի է, որ կորցրել եմ աղջիկ, 30 տարեկան, ուռուցքից ինքը մահացավ, բայց մենք շոգի մեջ ենք, ուղղակի ես չէի պատկասում, որ կարող այդ բանը մեզ հետ լիներ։ Ուղղակի ես Աստված հենց սկզբից ինձ խաղաղություն էր տվել, այն խաղաղությունը, որ ես նայում էի վիճակին, բայց նայում էի իմ սրտին, ուղղակի զարմանում էի, ասում էի, ես ինչ խաղաղություն է։ Ես չգիտեմ, մենք մի տարի անցանք այդ ճանապարհ, շատ ծանր էր, երեխային տեսնելով այդ ծանր վիճակի մեջ ինքնոր էր ամուսնացել, մի բալիկ ուներ, բայց Տեր անթատ քաջալերում էր, որ հույսդ մի կորցրու, հույսդ իմ վրա դիր, և անթատ իր խոսքերով ինձ քաջալերում էր, և ասում էր, ես եմ կյանքը, իմ ձեռքերի մեջ է, հանձնի ինձ, և ես վստահեցի տիրոջը, և իմ աղջիկներ ապաշխարում էր, այդ մի տարվա մեջ ես տեսա իր ապաշխարության, խորը ապաշխարություն, որ մինչև, որ ասում է, գետինը, հողին ինքը խոնարվեց, և իր հայացքը, իր սիրտը չկտրեց Աստծուց, ես դրանով եմ մխիթարված, որ մեր Տերը իր խաչով փրկություն ա տվել, կյանք ա տվել, հույս ա տվել, մխիթարություն ա տվել, որ ոչ մեկ չէր կարող այդ մխիթարել մեզ,
Եվ ես շնորհակալ եմ եկեղեցուց, որ իմ կողքը կանգնել են աղոթքով եւ ինձ միշտ բարձրացրել են։ Եվ շնորհակալ եմ, ես առաջ օրվանից չեմ ընդունել այդ սուքը, որովհետև գիտեմ իմ աղջիկը որտեղ է։ Ես հանձնել եմ Տիրոջ ձեռքերի մեջ եւ գիտեմ, որ շուտով պիտի տեսնեմ իրան։ Փառք Տիրոջը, որ ինքը խաչվեց, մահացավ, որ մենք կյանք ունենք, էլ է ավելի։ Շնորհակալ եմ Հիսուսին եւ ողջ փառքը նրան։ Ամեն։ Սիրելի այս ամեն այս քույրեր օրինակի համար են ասում, որպեսզի ովքեր որ այստեղ կան, որ ունեն հոգու ցավ, իմանան, որ կարող ենք մխիթարություն գտնել ամեն։ Մեր սիրելի Թամարա քույրը։ Քույրեր, եղբայրներ ջան, իմ տղան 23 տարեկան էր, բայց ինքը հոգով մկրտված էր եւ տիրոջը հավատարիմ էր, երբ որ ինքը իր ընկերիկամների հիվանդ էր, երբ որ տարանք վերջի օրը դիալեզի, նա ձեռքս բռնեց եւ այնպիսի աղոտք էր անում, ասես, «Մամ ջան, ես ինչերի միջով եմ անցնում, ես ինչը, ես ինչ լավ տեղ եմ, մամ ջան, մանանան, մանանան»։ Քրոջս աղջիկը չէր հասկանում, թե այդ ինչ է, ասեց, «Իրենն էլ կտաս, մամ ջան, ես ինչ լավ տեղ է, Հիսուսը, Հիսուսը եւ նա գրա»։ Եվ այդ պահին ես չէի, իրոք չէի հասկանում, թե ինչ է կատարում, բայց հետո զգացի, որ մի մեծ ձեռք, մեծ, որ ասեմ չեք կարող պատկերացնել, այստեղ բռնել էր։ Երբ որ իր ինքը վատացավ, արդեն տարան, էլ ինձ չթողեցին մոտիկանամ, ես ամեն կերպ ուզում էի մի բան վերցնեմ, ինձ վնասեմ, բայց այդ ձեռքը պահեց այնքան, մեկ շաբաթ էր ինքը չէր թողնում ինձ։ Երբ որ եկանք Փառք Տիրոջը, եւ այդ ժամանակ Տիրոջով իրոք ամեն բան զգացի, որ իրոք շատ ծանր էր, ահավոր վիճակ էր, ես չէի ուտում, չէի խմում, ասում էի, չէ, պիտի գնամ, մնում եմ, ինչ անեմ, ինչ էսա պետք, բայց Աստված պահեց, ասու շնորհքով այն խաչը, որ կար իրոք, խաչը փրկություն է, որ մենք պիտի ընդունենք այդ խաչը մեր կյանքի մեջ, մեր անձերի մեջ, մեր ընտանիքում։ Գիտեք, ոչ մեկը թող գլուխ չգովի, բոլորս էլ գնալ, բայց ժամանակին, բայց այդ ցավը սարսափելի է, բայց Տիրոջով մխիթարվեցինք եւ Տիրոջով ունեցա փրկություն։ Մինչեւ դա էլ ես Տիրոջը ճանաչում էի, Փառք Տիրոջը, եւ դրանից հետո մահացավ իմ ամուսինը, արդեն ճանաչում ենք եւ մխիթարվում ենք Տիրոջով։ Ոչ մի էլ սուքի մասին չենք մտալ, միայն ասում եմ, Տեր ամեն բան քո կամքով լինի, միայն քո խաչը բռնենք, առաջ գնանք եւ մխիթարենք մյուսներին, թող մխիթարվեն Տիրոջով, սուքանելով ոչինչ չեք փոխվի։ Քուրեր, եղբայրներ ջան, խնդրում եմ, Տիրոջով մխիթարվեք եւ Տերը ձեզ կմխիթարի։ Եւ եկավ ժամանակը, ասեց, «Դու իմ հոբ զավակն ես, ես քեզ արտուրներով կուրախացնեմ»։ Իրոք շնորհակալ եմ Տիրոջիցս, որ իմ փեսան խելոքա, նա իմ աղջիկը երեխա ունեցավ Արտուր անունով, հիմա դրանցով ուրախանում եմ իրոք, եւ փառք եմ տալի Տիրոջը, եւ ասում եմ, «Տեր, քո խաչը բռնած, գնում եմ առաջ»։ Եւ մեր աչքերը փակենք եւ ասենք, Սուրբ Հոգի այսօր իջիր մեզ վրա, ամեն մեկիս հոգու խորքում, ով Սուրբ Հոգի շրջիր եւ տես, թե ինչ ցավեր կան, ինչ հույզեր կան, եկ եւ այդ ամենը փարատիր ով Սուրբ Հոգի։ Վարկյանով քեզնից հեռանամ, բռնիր ինձ ամուր ու բաց չթողնես, որ ես շփոքվեմ քեզնից, չգնամ։
քեզնից հեռանամ, բռնիր ինձ ամուր ու բաց չթողնես, որ ես չպոկվեմ, քեզնից չգնամ, ուզում եմ ձեռքը կամել քո ձեռքին, ինչպես որ քո ձեռքը կամ բացել խաչին, ուզում եմ սրտին քո իմ սիրտը կամել, թե կուզ այն իմ սպարտադարի զարգել, մտքերս կամել քո սուրբ խոսքերին, ոտքերս կամել միակ այբեմին, որ երկամիներն ուզեն ինձ մոգել, կամերդ ինձ կարողանամ բրկել, Թեկուս գամերից այդ ոտքերը ցավեն, Թեկուս ցավերից այդ աչքերս լացեն, բայց այդ ցավը ինձ կփրկի այն ցավից, որ զգում էի երբ հեռու էի Քեզնից հեռանամ, բռնիր ինձ ամուր ու բաց չթողնես, որ ես չպոկվեմ, քեզնից չգնամ, դեշ, դեշ, երբեք չթողնես, Գետ մի վարկյանով քեզնից հեռանամ, բռնիր ինձ ամուր ու բաց չթողնես, որ ես չպոկվեմ, քեզնից չգնամ, ուզում եմ իմ ձեռքը կամել քո ձեռքին, ինչպես որ քո ձեռքը կամացել խաչին, ուզում եմ սրտին քո իմ սիրտը կամել, թե կուզ այն իմ սպարտադարի զարգել, մտքերս կամել քո սուրբ խոսքերին, ոտքերս կամել միակ այբեմին, որ երբ քամիներն ուզեն ինձ մոգել, կամերդ ինձ կարողանամ բրկել, Թեկուս գամերից այդ ոտքերս ցավեն, Թեկուս ցավերից այդ աչքերս լացեն, բայց այդ ցավը ինձ կփրկի այն ցավից, որ զգում էի երբ հեռու էի քեզնից. Ինչպես որ քո ձեռքը կամացել խաչին, ուզում եմ սրտին քո իմ սիրտը կամել, թե կուզ այն իմ սպարտադարի զարգել, մտքերս կամել քո սուրբ խոսքերին, ոտքերս կամել միակ այբեմին, որ երկամիներն ուզեն
երբեք մեզ չթողնես։ Գետ մի վարկյանով չեմ ուզում քեզանից հեռանալ Տեր, բռնիր մեր ձեռքը ամուր։ Спадка.
պատգամը, պատգամն եմ առնում, որ այստեղ մարդիկ կան, որոնց հոգու աչկերը փակ է։ Եվ այսօր Տերը քեզ կոչ է անում, որ դու նայցիր և ասցիր, դե ես ոչ մի բան չունեմ, բայց ես ամբողջ հոգովս դա ես զգում, որ կան մարդիկ, ինձ հոգու աչկերը փակ են, դու ոչ մի բան չես տեսնում, որտեվ թշնամին քո հոգևոր դաշտը ամբողջովին փակել է, դրա համար դու չես տեսնում, որ մեղքի մեջ ես, չես տեսնում, որ Աստծո այդ հարաբերության հետ պատ կա, բայց եկեք այսօր աղոթենք, որ մեր հոգու աչկերը բացվեն։ Երբ որ հոգու աչկերը բացվի, կտեսնես արդյոք կիլոմետրեր հեռու ես Աստծուց, թե մոտիկ ես Աստծուց, կրոնավորություն ես անում, թե անկեղծ ես ոչնում Աստծո։ Ամեն, կոչ եմ անում, որ բոլորս կանգնենք ոտքի մեր, եւ մեր եկեղեցու համար այս աղոթ կանենք, սկսած մանուկներ, իրենց հոգու աչքերը բացվեն, սկսած պատանիներից, իրենց հոգու աչքերը բացվեն։ Սիրելի իմ եկեղեցու համար աղոթ կենկամ, եւ հիմա կխնդրեմ ձեր ձեռքերը տարածեք, որ ամեն հոգու աչքեր այսօր բացվեն Հիսուսի անունով, Հիսուսի անունով, թշնամին այն պատերը, որ քո առջևը շարել է, Սատանան չի ուզում, որ դու մոտենաս Աստծուն, բայց այսօր եկ հիմա մեր ձայները բարձրացնենք եւ ասենք, Տեր, ուզում եմ քեզ մոտենալ, ամեն պատեր վերարիմ առջևից, բացիմ հոգու աչքերա, որ ես տեսնեմ Տեր, որտեղ եմ, բացիմ հոգու աչքերա, որ ես հասկանամ, որ քո կարիքն ունեմ Տեր, բացիմ հոգու աչքերա, որ տեսնեմ քեզ Տեր, զգամ քո ներկայությունը Տեր, սիրիներ, եկեղեցու համար ենք աղոթում, այնպես որ ձեր ձայնը բարձրացրեք, հալելույա, հալելույա, ամբողջ եկեղեցով խնդրում ենք Սուրբ Հոգի, մեծից մինչև փոքր, բացես բոլորի հոգու աչքերը, բոլորի հոգու աչքերը, մանուկներ, պատանիներ, երիտասարդներ և ծերեր, Տեր, բոլորի համար ենք հիմա մեր ձեռքերը պարզած խնդրում, Սուրբ Հոգի, դու բարեխոսության հոգին ես, հիմա խնդրում ենք, որ բարեխոսես հորը մեզ համար, ամեն մեկս մեր ձեռքերը տարածած խնդրում ենք մեզ համար, բացիր մեր աչքերը, բացիր մեր հոգու աչքերը, բացիր մեր սիրտը, օ Տեր, մեր սառած սիրտը, հալելույա քո կրակով, Սուրբ Հոգի, հալելույա, բացիր իմ հոգու աչքերը, ավելի թեժացրու քո կրակը, կրակը թեժացրու, օ հալելույա, քո աղոթքը թեժացրու, քո երկրպագությունը թեժացրու, այնինչ որ անում ես թշնամի սա չի սիրում, բայց այսօր եկ, ասա, ես ուզում եմ մոտենամ Աստծուն, եւ ես ուզում եմ երկրպագեմ նրան, հալելույա, բացիր հոգուս աչքերը, օ բացիր, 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 օ ուզում եմ տեսնել, ուզում եմ տեսնել քեզ, ուզում եմ զգալ ներկայությունը Տեր, օ բացիր, բացիր, բարքես, եմ այսպես երկրպագեք ձեր Աստծուն, երկրպագիր քո Աստծուն, հալելույա, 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 հալելույա։ Երբ որ սկսում ես երկրպագել, քո հոգու աչքերը բացվում է, որովհետև երկրպագության ժամանակ է, որ մոտենում ես Աստծո գահին, երկրպագության ժամանակ է, որ զգում ես նրա ներկայությունը, այնպես որ հիմա երկրպագիր և կտեսնես քեզ հետ ինչ կկատարվի, միայն երկրպագիր, օ Պարքես, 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 որքան շունչ ունեմ քեզ կերկրպագեմ, որքան շունչ ունեմ ով Տեր, ով որքան շունչ ունեմ քեզ կպաշտեմ, քեզ կպաշտեմ, քեզ կպաշտեմ, ո քեզ կպաշտեմ, հալելույա, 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 ո պաշտում եմ քեզ, ո պաշտում եմ քեզ, ո սիրով եմ քեզ, երկրպագում եմ, ո սրտով կովում եմ քեզ, փառք եմ տալիս քեզ, որ այսօր ապրում եմ ես, այո դու մեր սփոփանքն ես, դու իմ սփոփանքն ես, սպեղան իմ հոգու, իմ վեր փրկիչ Հիսուս, և երկեն որ, որքան ուզում եմ մոտենալ քեզ, որքան ուզում եմ
Сейчас мы хотим, чтобы ты был центром нашей жизни, чтобы ты был центром наших сердец. Спасибо тебе за эту работу, которую ты совершаешь на сегодняшнем служении. Мы переживаем присутствие твоего духа. Мы вошли в Твою реку. Мы вошли в Твою реку. Мы не хотим выходить из нее. Мы хотим стоять перед Тобою, слушать перед Тобою, говорить перед Тобою, молиться перед Тобою. Мы хотим аготель куарчев, кангнель куарчев, лесель куарчев, амен бананель куарчев. Здесь и сегодня мы для Тебя, в Тебе и Тобою. Мы айсор ев менацацорере кесет, кезанов, кезнум. Амен. Амен. То, о чем мы молились вот сейчас, это то, что есть в моем сердце. Бог не хочет, чтобы мы только во время прославления находились в акте поклонения Богу. Но чтобы все наше служение, поэтому оно называется богослужение, все наше служение, чтобы во время всего нашего служения мы стояли перед Ним. Чтобы мы открыли свои сердца перед Ним. И нет разницы, проповедник вы на сцене или вы сидите в зале. Все мы должны быть здесь в духе поклонения. Когда мне предлагают проповедовать, я всегда говорю «да». Хотя мне нечего было проповедовать. И, честно говоря, в течение этой недели мне вообще было очень сложно говорить. Понимаете, я же говорю на русском. Мне было очень тяжело говорить везде. Мне было тяжело говорить в магазинах на русском. Понимаете, у меня три родины. Одна моя родина – это Россия. Я люблю Россию. Со всеми ее недостатками я люблю Россию. Вторая моя родина – это Армения. Я люблю Армению всем своим сердцем. И третья моя родина – это небо.
И для меня эту неделю было быть очень тяжело в Армении. Եվ Հայաստանում լինելով այս շաբաթվա վերջին շաբաթվա մեջ ինձ համար բավականին դժվար էր, ծանր էր. Потому что для меня, как для русского, очень тяжело и стыдно и больно за то, что произошло. Որպես ռուս, ես ինձ համար բավականին դժվար էր եւ ամոթալի վիճակ էր այս շաբաթվա ընթացքում. То есть мне стыдно, что это смогло даже произойти. Ну, ես վատ եմ ասում, որ այդ բան ինչ որ այդ դեպքը որ կատարվեց, կարողացավ կատարվել. И больно, и мне очень, ну, я прошу прощения. Ցավալի է, ներողություն եմ խնդրում ձեզանից բոլորից, յուրաքանչյուրից. Սրպազան, գյումրինский սրպազան Միքայելը. Միքայելը, Գյումրու սրպազանը. Ես ним согласен в том, как он назвал то, что произошло. Նրա հետ համամիտ եմ այն մտքի հետ, որ նա անվանեց դեպքերը, ինչ որ կատարվել էր, այնպես ինչպես որ կա. Он сказал, что это была работа сатаны. Նա ասաց, որ այս ամենը սատանայի գործներ, արարքներ։ То, что произошло, это была работа сатаны. Այն ամենը, ինչ որ կատարվեց, դա սատանայի գործներ։ И вне зависимости, сделал ли это один человек или за ним стояло что-то другое. Անկախ նրանից, այդ գործողությունը կատարել էր մեկ անձ, թե նրա թիկունքում կանգնած էր ինչ-որ մեկը կամ ինչ-որ ոմանք։ То есть, ну, я думаю, что это один человек сделал. Но, может быть, это, мы не понимаем всего этого. То есть, ну, это была работа дьявола. Очень такая, в его стиле работа. Ира, вот же ваш горца. А я проснулся рано утром и пошел молиться. И во время молитвы у меня был один крик изнутри, из сердца. Это из книги Откровения. «Доколе, Господи?» То есть я все еще, понимаете, я всю эту неделю я думал об этом, о том, что произошло. И я кричал из сердца: «Доколе, Господи? Ну, сколько еще будут невинные люди умирать вот так вот?» А вот кинь тацком им меч, а если чечется, а если сосать агарсанка барцатав, я варцунка наир вора шапатван тацком, а если мы бандер бандере катарвелер, я дра варцунку мишети наир, а если тян гаркит, а я хоска ворас, мы мичев ярпетке, он мегнере махане, а я хоска им матки мечер. И Бог ответил мне из книги Откровения, он сказал, пока не наполнится полное число. Я вас вас потасханец, а если тян гарки мечи, а я хоска вор мичев вортива челерана. Нам очень тяжело понимать это. Это очень для меня, когда ну, наши сестры начали свидетельствовать сегодня, оно у меня все собралось вместе. Нам очень сложно понимать, почему такие вещи происходят в наших жизнях. Но за всеми трагедиями, за всем ужасом, который приходит в наши жизни, стоят две абсолютно разные цели. Գիտեք, այդ բոլոր սարսափելի բաները, որ մեր կյանքում կատարվում են, երկու տարբեր ցելի, երկու տարբեր նպատակներ կան դրանց հետևում. С одной стороны, это цели врага и дьявола. Առաջին կողմից նպատակը դա չարի նպատակն է, չարի կողմից է դա. У которого есть только одно, он хочет убить, украсть и разрушить. Որի միակ նպատակն է սպանել, գողանալ, ոչնչացնել. То есть он хочет посеять ненависть. Ուզում է ատելություն սերմանել, գնիև, բարկություն, պաժաթ վայնու, արդեն իրար մեջ պատերազներ սկսել, պաժաթ ещё больше ненависть, որ էլ ավելի շատ իրար հանդեպ ատելություն առաջանա. Есть планы Божьи, хотя нам это очень сложно говорить об этом, нам сложно это понимать. Չնայած մեզ բավականին դժվար այդ դրա մասին ասել, բայց նաև մյուս կողմից կա երկրորդ նպատակը, որը Աստծո նպատակն է, Աստծո ծրագրերն են. Бог хочет, чтобы мы имели жизнь и жизнь с избытком. И даже посреди вот таких обстоятельств и смерти, его цель — это жизнь. Его цель — это в том, чтобы приблизить нас к Нему. Его цель — это в том, чтобы дать нашему сердцу кротость. Նրա նպատակն է, որպեսզի մեր սրտին խոնարհություն տա, հեզություն տա. Чтобы дать нам жизнь. Որպեսզի մեզ կյանք տա. И от нас зависит, в какую сторону или на какую цель мы будем работать. Մեզանից է կախված, թե որ կողմ կամ որ նպատակի հետ կսկսենք գործակցել. Позволим ли мы дьяволу сделать то, что он хочет сделать? Թույլ կտանք անելու սատանային այն, ինչ որ նա ցանկանում է անել, թե Или мы
Позволим Богу сделать то, что Он хочет сделать через то, что Он позволил этому случиться. Каждому из нас нужно решить, каким сосудом мы будем. Мы будем сосудом гнева. Или будем сосудом любви. Каким сосудом мы будем? Что наполняет наше сердце? Гнев или любовь? Что наполняет наш Facebook? Мер Facebook-ում ինչ է լցված, ինչ ինչով է լցվար մեր Facebook-ը. Молодёжь, ну, мы все в Facebook-е. Երիտասարդությունը մենք բոլորս Facebook-ում ենք, սոցիալական ցանցում. Старшие многие в Facebook-е. Շատերը մեծ տարիքի կան. Что наполняет наш Facebook? Что наполняет, что в нашем статусе? Մեր ստատուսի մեջ, մեր Facebook-ի պատի վրա ինչ ունենք? Кулак или сердце? Այնտեղ մեր բռունցքն է, թե մեր սիրտը? Иисус сказал, что Он основует, основал церковь. И врата ада не одолеют церковь. То есть я переживал, что на этой неделе ну, началась атака на церковь. Началась атака на Армению. Այդ հարվածները Հայաստանի հանդեպ. Ну, началась атака на мое сердце, которое, оно, как я сказал, оно смотря как смотреть, из двух или из трех частей состоит. Мое сердце очень сложное, оно сложно устроено. Я знаю, что у нас у многих сердца сложно устроены. То есть врата ада атакуют нас. Մենք տեսնում ենք, որ դժոխքի դռները հարձակվում են մեզ վրա. Утром, когда я молился, я увидел, ну это видение, не знаю, видение это было или. Аравотя, я фори саготум, чикинем тесилк, или тесилк. Такая очень яркая красочная мысль, не знаю, что это было. Сенс падкеразар, тенс гунавор миатнес митк, те тесилк. Но я увидел людей, которые вот так стоят. Теса марканс унзеркере ворай спец барцатвацейн. И они, знаете, как они стоят, чтобы они стоят и держат позицию. А иран с дырка импесер, кажется, что иран дырки меч кангнат, иначе фоми банен. И я как бы я видел, как на них идет буря такая, огненная буря. Ты сам вон иран сверя, эспес краки ми потори кегалис. И они продолжали стоять. Иран шару на куме им кангнат менал. И когда огненная буря через них прошла. Иран с мечов ефорайт краки потори кнанцев. Они стали столбами в Доме Божьем. А нранг астот там меч карцес сюнерлинейн. Шаурнакетин айтпес кангнац мэнал. Когда мы стоим так, у нас есть две точки опоры. Ефор айтпес кангнац айк мэс... Или две точки контакта. Мэнк ерку хэн манкет унэнк, ам ерку хэп манкет унэнк. Одна точка контакта — это наши ноги. Мэр вот кэра арачин хэн манкетнэн. Мы призваны любить наших близких, наших врагов. Это наша точка, одна точка контакта. Наша вторая точка контакта — это небо. И первая заповедь — это чтобы мы любили Бога всем своим сердцем. Если не мы, то никто не свяжет землю с небом. Если не мы, никто этого не сделает в Армении. Но нам нужно связать землю с небом. И врата ада будут атаковать нас. Но если мы останемся верными, мы станем столбами в Доме Божьем. Мы станем очищенным золотом. Но у нас будет выбор. Потому что кто-то откажется стоять так.
Мы наполнимся справедливым гневом. И мы перейдем на сторону врага. Нам надо выбрать, что мы сделаем. Будем ли мы сосудами любви или сосудами гнева? Помните, в Ефесянам Павел говорит 4:26-27. Гневаясь, не согрешайте. Солнце да не зайдет во гневе вашем. И не давайте места дьяволу. Если солнце заходит в нашем гневе, мы даем место дьяволу. Хотим мы этого или нет, мы переходим на его сторону. Там же в послании Ефесянам Павел говорит, что наша война, она не против крови и плоти. Она не против полиции. Она не против демонстрантов. Она не против русских. Она не против турков. Она против дьявола и его духов. Нами не может руководить ничто, кроме любви. Даже наши солдаты на границе должны защищать нас не из-за ненависти к врагу, а из-за любви к дому. Какими сосудами мы будем? 6 глава 10 стиха Ефесянов. Наконец, братья мои, укрепляйтесь Господом и могуществом силы Его. Облекитесь во всеоружие Божие, чтобы вам можно было стать против козней дьявольских. Потому что наша брань не против крови и плоти, но против начальств, против властей, против мироправителей тьмы века сего, против духа злобы Поднебесной. До 12 стиха. Վեցերորդ գլուխ Եփեսացիների 10-ից մինչև 12-րդ խոսքերը Այսուհետև եղբայրներս զորացեք Տերով եւ նրա զորության կարողությունովը եւ Աստծո սպառազինությունը հագեք որ կարող լինի Սատանայի հնարքներին հակառակ կենալ որովհետեւ մեր պատերազմը արյունի եւ մարմնի հետ չէ այլ իշխանությունների եւ պետությունների հետ այս աշխարհի խավարի աշխարակալների հետ այն չար հոգիների հետ որ երկնավորներում մեջ են Бог хочет дать нам силу, чтобы мы смогли устоять. И эта сила в нем. Бог призывает нас твердо стоять и держать нашу позицию. Даже если вся ярость ада будет изливаться на меня, я должен стоять. И если мы устоим, мы станем столбами в Доме Божьем. Но это я не проповедовал, это то, о чем я сегодня утром переживал. Потому что мне Бог сказал, о чем я должен говорить. Это будет не длинная проповедь. И для многих из вас, может быть, вы ее слышали, потому что я ее несколько раз в библейской школе говорил. Но я хочу говорить сегодня о христианском пути. И я хочу говорить о христианском пути и начать говорить об Иисусе, чтобы мы посмотрели просто на Иисуса, кем Он был. Вдумайтесь, Иисус был зачат вне брака. Его мама была девочкой-подростком. Ну, подросток.
Мы знаем с вами, что это было свято все. Мы это знаем. Но люди, которые жили вокруг нее, в это не верили. Иисус родился в сарае. Иисуса цемвел е гому. То есть не в турецком сарае, а в русском сарае, да? Вот что это туркакан, а не русакан. Понимаете разницу? На турецком сарае это дворец. Вот это туркакан сарае, как мы тарберака, но на кого вы расуме найти, хам матабар авели лав пайманере. Ну вот он родился в обычном ну для скота же месте. А им байра вортер вортзам вет Иисуса, да? Он был обычным. Гумеш, а на сунери хамар. Он был обычным плотником. Он не имел официального образования. Он начал служение, но в его родном городе никто его не принял. И люди сразу же хотели побить его камнями. Его не признал ни один уважаемый человек в стране, открыто не признал никто. Его семья думала, что он сошел с ума. Он выбрал себе неграмотных учеников. Они почти бродяжничали. Хамария, наверное, кайли асель тапаракан. То есть на грани это было. Хамария, артен, хесапетки хаснеин тапаракан кянкеин варум. Много людей получило исцеление. Шат мартик бешкутюнеин стану. Через его служение, но потом эти же люди говорили, что он одержимый бесами. Бешкутюнеин то ворошаки жаменак анс, наверное, касмеин вор Иисуса девов парнавате. В конце концов, один из его учеников продал его. Верчи, нарашакертнеит мейка наран матнет. А остальные разбежались. А Иисуса распяли казнили самой позорной смертью. Его голиком распяли на кресте. Если мы посмотрим на все это категориями нашего общества, то, ну, наверное, никто не захотел бы быть похожим на Иисуса, да? Мы бы не увидели великого и успешного лидера. Мы бы не увидели, да. Мы бы не увидели. То есть все, что я вам сказал, это все из Библии. То есть это я не придумал. И его современники многие так именно на него и смотрели. Нам сложно понять такие вещи, когда они в жизни происходят. Потому что об Иисусе нельзя думать мерками этого мира. Нельзя. Потому что Иисус умер на кресте, но потом Он воскрес. Но обычным людям это сложно понять. Воскресение находится за пределами нашего понимания. Когда Иоанн увидел Иисуса, он сказал: «Вот Агнец Божий». Знаете, на русском мы даже употребляем латинское слово специально для этого. Агнец. Гара. Ну, это агнец, это да. Но хотя в русском слове есть понятное слово, ягненок. Но мы не говорим Иисусу, он ягненок Божий. Мы говорим агнец. Ну, можно по-русски, да. Агнес — это латынь. Да. Почему? Потому что агнец звучит намного более торжественно. А ягненок — это что-то маленькое, слабенькое. Теперь вдумайтесь, друзья, наш Бог, Иисус, наш Господь,
Он представлен нам как ягненок. В ягненке нет величия. Ягненок слабый, незащищенный. Любой может его обидеть. Вдумайтесь, в книге Откровения он, Иоанн видит, он видит картину, что происходит на небе. Он говорит, никто не достоин, но только лев Иудин достоин. И он стоит в восхищении, что сейчас он увидит льва Иудина. И выходит агнец. Это удивительный контраст, который есть в Иисусе. Он лев, и он агнец. Но сначала агнец. Итак, хотим ли мы быть похожим на Иисуса? Или нет? Нету другого пути. Это то, что сегодня... Мы слышали во время прославления. Нет другого пути, есть только путь креста и путь агнца. И нам, как народу, очень сложно, потому что, я думаю, наш народ после еврейского народа больше всего, наверное, прошелся по этому пути, как нация, как... Որպես ազգ, որպես ազգություն, երևիրաններից հետո մենք ենք, որ այդ ճանապարհով անցել ենք. Нам это сложно как народу, нам это сложно как людям. Нам это сложно и как народу, и как людям отдельно. Но слава Иисуса находилась по другую сторону креста. Утешение Иисуса находилось по другую сторону креста. Сила Иисуса находилась по другую сторону креста. И также это относится и к нам. Наша сила, наша слава находится по другую сторону креста. Павел в 1 Коринфянам говорит в 15 главе, что если мы только в этой жизни надеемся на Бога, то мы самые несчастные люди на земле. Павел Саракелла, առաջին Կորինթացիների 15-րդ գլխում ասում է, որ եթե այս կյանքում ենք, այս կյանքի մեջ ենք մենք նրան հուսացած, մենք ամենախղճալի, ամոթալի մարդիկ ենք. Мы не можем, понимаете, наша надежда, она больше, чем вот здесь и сейчас. Մեր հույսը ավելին է, քան ներքան, որ մենք տեսնում ենք հիմա. Наша надежда, она вечности. Наша надежда находится по другую сторону креста и смерти. Говорю ли я сейчас о физической смерти? И да, и нет. Да, физическая смерть, и после физической смерти мы все войдем в славу. Айо, харцит хето, айсинкан мэнк мэр физикака махиц хето, мэнк хето дранц хето, тэс мэнк парка махиц хето. Но даже здесь и сегодня мы умираем для себя. Байц ну ниск айсор хима мэнк мэс хамар махану мэнк. Когда мы заменяем гнев любовью, ефо мэнк атэйлютюна поху мэнк сиро, мы умираем для себя. Мэнк мэс хамар махану мэнк. Когда мы прощаем, мы умираем для себя. Ефор нейрумэнг, мэнг мэс хамар маханум эн. Когда мы проходим через потерю близкого родного, мы умираем для себя. Ефор мэнг згумэнг мэс вера мэр мотики мэр бариками маха, мэнг мэс маханум эн мэс хамар. Когда мы смиряемся в какой-то сфере, где у нас мы думаем, что мы заслуживаем, мы лучшие, а мы смиряемся и уступаем, мы умираем для себя. Когда с нами поступают не по заслугам, мы умираем для себя. По другую сторону вот этой смерти для себя находится слава. И сила Божья. И помощь Божья. Нам надо выбрать, какую силу мы хотим. Свою силу или Божью силу.
Ну, есть такая у арабов пословица. Арабнеры это вел ассоциацию на ней. Незаходящее солнце превращает землю в пустыню. Незаходящее, которое все время светит. Горизонт вера готноваться арева, мишт. Она превращает землю в пустыню. Горизонт вера и арева, горы дарснуме анапад. Маш чем это? То есть, если в нашей жизни всегда светит солнце. Ефо меркянку мишт арева. Пайлуме, шоуме. Ничего хорошего из нашей жизни не выйдет. Меркянкиц воч миляв ван чи лини. Наша жизнь превратится в пустыню. Меркянка дарна ворпес анапад. И нам сложно это принять. Потому что никто из нас не любит, когда темно в жизни. Никто не любит, когда шторм в жизни или тучи. Только ненормальные, наверное, получают удовольствие от этого. Но если в нашей жизни всегда будет все хорошо, ничего хорошего из нашей жизни не получится. И нам надо выбрать. Хотим ли мы приносить плод? Хотим ли мы быть ближе к Богу? Хотим ли мы знать Его? Если мы хотим это, то в нашей жизни будут трудности. Есть еще одна интересная такая пословица, ну или... Километр я прошел с радостью. Не с радостью, с наслаждением. И наслаждение продолжало говорить и говорить. Но я ничего нового не узнал от этого наслаждения, ничему не научился. Километр я прошел со скорбью. Хаджорт километр есть анца тахрутюнов. И скорбь не сказала ни слова. Ев тахрутюна вочми хоск часат. Но чего я только не узнал, когда скорбь шла со мною. Байт айна мене инчво римаца, шат бани маца, ефор тахрутюне им хед екав. Помните, в Матфее сказано, блаженны кроткие, ибо они наследуют землю. Ишмек в Матфеусе аватаянум, асме вор хонарнере, еркирик жаранген. Кто такие кроткие? Овкерен хезере. Вы знаете, в нашем обществе кротость это нехорошее качество. Гитек мир хасаракутян меч хезутюн айнкан эл лав. И даже во времена Иисуса это качество не считалось, ну, этим качеством не хвалились. Гитек нуниск Иисуси жаманак эл айт воракаворумов мартик чейн иренц говум. Если я, например, скажу, о, это такой кроткий брат, кроткий. Ага, на просто hez. Кроткий брат. Не, не love has, а просто кроткий. Has yechpair. Ага. То что вы подумаете? Что вы подумаете? Или если вам кто-то скажет в магазине, это такой кроткий человек. Или просто кроткий человек. Has mart. Ага. То что вы подумаете? Что он, наверное, как тряпка. Я рад, что в Армении еще это является комплиментом для девушек. В Армении это еще является комплиментом для девушек. То есть в России это уже давно не комплимент для девушек, к сожалению. Ну, что надо уметь постоять за себя, да? Но Иисус говорит, блаженны кроткие. Сакайн Иисус насуме вор Ерани хезерин. Я хочу прочитать один фрагмент из 2 Коринфянов. Узумем екрот коринтацинери галхи. Это большой фрагмент. Ми хатвац картал, еркар хатваце. И я прочитаю его на русском целиком для тех, кто понимает по-русски. Русаренка картам неранц амаровке вор хасканумен русере. Потом Анахит прочитает по-армянски. Я прочитаю вам из нового перевода Российского библейского общества, то есть там понятнее чуть-чуть. То есть Павел, он выворачивает себя наизнанку перед своими духовными детьми. Почему он это делает? Потому что во времена апостола Павла кроткие люди не считались
чем-то это не считалось хорошим качеством уже. Որը վետեւ այդ ժամանակ հեզ մարդիկ այնքան էլ լավ որակ չէր իրենց համար, որ եթե ասեմ մեկը հեզ է. Даже в церкви лидеры должны были быть сильными такими и властными. Որը վետեւ նույնիսկ եկեղեցում էլ առաջնորդները պետք է լինեին իշխանությունով, այդպես վստահ. И на Павла смотрели сверху вниз и говорили, что это за, за ну, слюнтяй какой-то, тряпка какая-то. Եվ վերևից ներքևին նայում ասում են, «Էսո վայս լաթիկը տորը»։ И интересно, что Павел говорит. Послушайте, пожалуйста. Это 2 Коринфянам 11 глава 16 по 31 стих. 16 глава? Нет, 11 глава 16 по 31. Повторяю еще раз. Принимаете меня за дурака? Если принимаете, то дайте мне еще немножко побыть дураком и чуть-чуть побахвалиться. То, что я сейчас скажу, конечно, не от Господа. В этой затее с хвастовством я буду говорить как дурак. Раз многие считают доступным хвалиться, то, как делают люди этого мира, похвалюсь и я. Вы же такие мудрые, с удовольствием терпите дураков. Терпите, когда вас закабаляют, когда обирают, когда вами помыкают, когда чванятся, когда угощают пощечинами. К стыду своему признаюсь, тут мы, как видно, оказались слабоваты. Пусть кто угодно претендует на что угодно, я все еще говорю как дурак, я претендую на то же. Они евреи, и я, израильтяне, и я, потомки Авраама, и я, служители Христа. Может, я в уме помешался, но все же я говорю, я больше, больше изнурял себя трудами, больше был в тюрьмах, бит без счету, не раз смотрел смерти в глаза, 5 раз получал по 39 ударов плетью от евреев. 3 меня били палками римляне, 1 побит камнями, 3 терпел кораблекрушение и сутки провел в открытом море. Я постоянно в пути, постоянно в опасности, от разлива рек, от разбойников, от соплеменников, от язычников, а опасности в городах и безлюдных местах, в море, от лжебратьев, изнурительный труд, бессонные ночи, голод и жажда, жизнь впроголодь, голод и холод. И кроме всего этого и того, чего я не перечисляю, еще каждодневный груз забот о всех церквях. Кто-то ослабевает, разве я не слабею? Кто-то спотыкается и падает, разве я весь не горю? И если все-таки надо чем-то похвалиться, похвалюсь в том, в чем видна моя слабость. Бог, Отец Господа Иисуса, да будет Он благословен вовек, знает, что я не лгу. Երկրորդ Կորինթացիների 11-րդ գլուխ 16-31. Դարձյալ ասում եմ, չլինի, որ մեկն ինձ հիմար համար է, ապա թե ոչ գոնե հիմարի պես ընդունեցեք ինձ, որ ես էլ մի քիչ պարծենամ. Ինչ որ խոսում եմ, ոչ թե տիրոջ կամքը համատ եմ ասում, խոսում, այլ ինչպես անմտությամբ այս պարծանքի նյութի նկատմամբ. Եվ որովհետև շատերը մարմնի կողմանե պարծենում են, ես էլ կպարծենամ. Վասնզի հոժարությամբ համբերում եք անմիտներին իմաստուն գոլով, որովհետև համբերում եք, եթե մեկը ձեզ ծառայեցնե. Եթե մեկը ձեր բանն ուտե, եթե մեկը բան առնե, եթե մեկը գորոզանա, եթե մեկը ձեր երեսին զարկե, անարգանքի համար եմ ասում, իբր թե մենք տկար էինք, ինչ բանով որ մեկը համար ցայկե պարծենալ, անմտությունով եմ ասում, ես էլ եմ պարծենում, եբրայեցի են, ես էլ, իսրայելացի են, ես էլ, Աբրահամի զավակն են, ես էլ, Քրիստոսի պաշտոնյաներ են, հիմարությունով եմ ասում, թե էլ ավելի, ես մանավանդաշատանքներով, ծեծերով էլ ավելի, բանտերի մեջ մանավանդ, մահերով շատ անգամ։ Հրեաներիցը 5 40-ից 1 պակաս ծեծ ընդունեցի։ 3 ձախկով ծեծվեցա, 1 քարկոծվեցա, 3 նավակոց եղա, մի ցերե գիշեր անդունդում մնացի։ Շատ անգամ ճանապարներում, գետերից վտանգներ, ավազակներից վտանգներ, ազգիցս վտանգներ, հեթանոսներից վտանգներ, քաղաքի մեջ վտանգներ, անապատի մեջ վտանգներ, ծովի մեջ մտանգներ, սուտ եղբայրներից վտանգներ, ջանքի մեջ և աշխատանքի մեջ, շատ անգամ արթնությունների մեջ, սովի և ծարավի մեջ, շատ անգամ ծովի մեջ, ծոմի մեջ, ցրտի և մերկության մեջ, բացի արտաքին նեղությունները ինձ վրա գիտվում է ամեն օր ամեն եկեղեցների հոգսը, ով կտկարանա և ես չեմ տկարանալ, ով կգա, ով կգա գայթակղի, ես չեմ բորբոքիլ, եթե պարծենալ պետք լինի, իմ տկարությունովը պարծենամ։ Աստված և մեր Տեր Հիսուս Քրիստոսի Հայրը, որ հավիտյան օրհնյալ է, գիտե որ հավիտյան սուտ չեմ ասում։ Ամին։
Павел рисует, показывает нам себя. Богосы Ирине кажется, что кирпара. Он объясняет его сердце. На накарагрумеш сирта. Он не был таким успешным человеком, как нам кажется. Он не был человеком с обложки журнала. Его сложно было бы, ну знаете, на первую страничку так. На нем живого места не было. Павел был учеником своего учителя. Павел вошел в эту кротость. Он был сам гонителем раньше. На дранице арач инка хенц христианерин эр халацун, байц инка артен айт хезутян меч метав. В другом месте Павел говорит: «В нас работает смерть, чтобы в вас работала жизнь». Мек аль тегум на мечберуме асмем вор мер меч горцуме маха ворписи дзер меч кянка лини. Самым лучшим переводом слова кротость — это слово мягкость. Авели сирун таркманутюна хезутян хезбари папкутюн. Я вам расскажу рецепт. Это рецепт миссионерского салата. Ну, это не только миссионерского, но и армянский салат. Миссионерական աղանդերի салати կամ հայկական салати. Это очень экономичный салат. Շատ էկոնոմիկ է, այսինքն քիչ գումարով. То есть, когда я этот салат готовлю, я помою руки обязательно сначала. Մինչ салат պատրաստել, ես ինքս ձեռքերս լվանում եմ. Я беру капусту. И начинаю ее мелко нарезать. После того, как я ее нарежу, что я должен сделать? Я должен ее помять. Потом, ну, если есть, можно лук добавить, там, помидорчики, ну и все остальное. Но если нет, только соли добавить, масло, и салат готов. Что чувствует капуста, когда ее мнут? Инче згум кагамба, ефор иранск суменчазмел. Больно. Цавалие. Больно. Цавалие, цаве згум. Но нету другого способа стать мягким. Байц мек аль чанапар чка ворписи папук линел. Нету. Чка. Нету волшебной кнопочки, нажал, цинг, и стал мягким. Мят кахадакан эсписи кочак чка ворд, эспес сахмес, евдарна. Приятная музыка играет, ты превращаешься в мягкого. Мят хачели ераштитюне, гнум евдус, дарнум эспапук, айтписи чка. Вы прошли новый апгрейд, вы стали мягким. Евдук айтписи мигат нор астичани барцрацак, апгрейд тегавит дзезмот, евдук дарак артем папук. Нет такого. Наманатип ван чка. Только мять. Ухаки чазмелов петке далини. Хотим ли мы быть? Хотим ли мы иметь вкус? Это наш... Вот только так мы можем приобрести вкус. Есть еще один интересный фрагмент. 2 Коринфянам, 2 глава, с 14 по 16 стих. Я опять прочту в современном переводе, потому что, скорее всего, у вас будет отличаться. Как артам жаманакакиц таркманутюне... Благодарение Богу. Он всегда ведет нас как пленников в триумфальном шествии Христа и всюду являет через нас знание о себе как сладостное благоухание. Потому что мы и есть то благовоние, которое Христос приносит в жертву Богу среди идущих путем спасения и идущих путем погибели. Для одних мы смертоносный запах смерти, для других живоносное благоухание жизни. И кто для этого годится? Բաշնորակալություն Աստծուն, որ ամեն ժամանակ մեզ հաղթող է անում Քրիստոսումը, եւ իր գիտության հոտը մեզանով հայտնվում է ամենտեղ, որովհետեւ մենք Քրիստոսի անուշ հոտն ենք Աստծո առաջին, փրկվածների մեջ եւ կորածների մեջ։ Ոմանց համար մահվան հոտ դեպի մահ եւ ոմանց համար կյանքի հոտ դեպի կյանք։ Եվ այս բաների համար ով բավական կլինի։ В армянском, так же, как и в синодальном русском, перевели, что он нам дает победу. Он нам дает победу всегда. Но практически все современные переводы переводят, что он ведет нас как пленников. Это очень совсем другое значение. Но на греческом там так написано, что он ведет нас в
параде или в триумфальном шествии. Там не написано, ведет ли он нас как армию или ведет ли он нас как пленников. То есть вы можете читать, как вы читаете, и считать, как правильно, то есть я не буду настаивать. Но в параде ведут только военнопленных, все остальные там сами идут. Интересно то, что постарайтесь понять мою точку зрения, согласитесь, не согласитесь, все нормально, я не обижусь, не волнуйтесь. Интересно то, что Павел выбрал для себя место военнопленного. Он не выбрал место генерала Жукова на лошади или Андроника. Генерал Жукови, дишку минка чезгац, или Андроник, Зоравор Андроник. То есть он военнопленный. На размагерие. Почему? Инчу? Потому что он воевал против Иисуса. На Иисусе демер кровель. Друзья, генер, я хочу вам одну важную вещь сказать. Мы все воевали против Иисуса. Мы все воевали. Павел говорит, все согрешили и лишены славы Божией. И есть только одно право, которое мы имеем. Это на ад и смерть. На смерть и ад. Все. На рай у нас права нету, ни у кого. Я не услышала. У нас на смерть и ад. Все. На другое право у нас нету. У нас мэнк айл иравунг чунэнг. Все остальное это милость Божья. Это милость Божья. Да. И мы должны быть благодарны Богу за Его милость. Вы поняли, о чем я говорю? И Павел говорит, я пленник Божьей любви. И почему он не выбирает место генерала в этом параде? Он мог бы быть генералом. Потому что очень сложно быть кротким генералом. Сложно. Меня когда начинают хвалить, я всегда чувствую, как у меня гордость начинает булькать там, буль-буль-буль-буль. Она у меня есть. Много. Шат. Булькает сразу. Мианками дерума. Но когда ты пленный, ничего не булькает. Батеру артен герес, в общем, бана чьера. Поэтому Иисус агнец, хотя в нем ее и нету, чтобы булькало, но он пример нам показывает. Последний фрагмент из 2 Коринфянам, и мы будем уже заканчивать. Сразу на армянском давайте прочитаем. Это 2 Коринфянам, 4 глава, с 5 по 18 стих. Большой отрывок, но надо, давайте прочитаем. 2 Коринфянам, 4 глава, с 5 по 18 стих. Ուրեմն երկրորդ կորինթացիների 4-րդ գլուխ 4-րդ խոսքի 5-րդ խոսքից մինչև 18 խոսքերը, որովհետև մենք ոչ թե մեր անձերն ենք քարոզում, այլ Տեր Հիսուս Քրիստոսին եւ մեզ ձեր ծառաներ Հիսուսի համար, որովհետև Աստված, որ ասաց, թե խավարիցը լույս ծագե, ինքը մեր սրտերի մեջ ծագեցրեց Աստծո Փառքի գիտության լուսավորությունը տալու համար Հիսուս Քրիստոսի դեմքումը, բայց այս գանձն ունինք հողի անոթներում, որ զորության գերազանցությունը Աստծոն է լինի եւ ոչ թե մեզանից. Ամեն բանի մեջ նեղված ենք, բայց չենք ճնշված, կարոտ ենք, բայց չենք տարակուսել, հալածված, բայց երեսից չընկած, վայր ընկած, բայց չկորած. Ամեն ժամանակ Հիսուսի մեռնելը մեր մարմնումը կրում ենք, որ Հիսուսի կյանքն էլ մեր մարմնումը հայտնվի,
Որովհետև մենք կենդանիներս միշտ Հիսուսի համար մահի ենք մատնվում, որ Հիսուսի կյանքն էլ հայտնվի մեր մահկանացու մարմնումը։ Այնպես որ մահը մեզանում է զորանում եւ կյանքը ձեզանում։ Բայց միևնույն հավատքի հոգին ունենալով, ինչպես գրված է, հավատացի նրա համար խոսեցի։ Մենք էլ հավատում ենք եւ սրա համար էլ խոսում ենք։ Գիտենալով, որ Տեր Հիսուսին հարուցանողը մեզ էլ Հիսուսի հետ կհարուցանե եւ ձեզ հետ իր առաջին կկանգնեցնե, որովհետեւ ամեն մա ձեզ համար է, որ շատացած շնորհքը շատերի գոհությունից ավելանա Աստծո փառքի համար։ Նրա համար չենք թուլանում, այլ թե եւ մեր դրսի մարդը փչանում է, բայց մեր ներսի մարդն օրեցօր նորոգվում է, որովհետև մեր այժմյան թեթև նեղությունը ամենագերազանց հավիտենական փառքի մեծություն է գործում մեզ համար, որ այս երևող բաներին չենք մտիկ անում, այլ աներևութներին, որովհետև երևողները ժամանակավոր են, իսկ չերևողները հավիտենական։ Ամին։ Если бы у вас было 2 килограмма золота и бриллиантов, պատկերացրեք, որ դուք ունեք 2 կիլոգրամ ոսկի եւ ադամանդ։ Вы не могли бы их продать или подарить? Չեք կարող ոչ վաճառել, ոչ նվիրել, хранить. Պետք է պահել։ Где бы вы их хранили? Որտեղ այն կպահեիք? То есть, если у вас есть 2 килограмма, не говорите, чтобы мы не знали, где вы храните. Եթե ունեք, մի ասեք այդ մասին, որ մենք իմանանք 2 կիլոգրամ ոսկի եւ ադամանդ։ Если у вас нету, где бы вы хранили их? Եթե ունենայիք, օրինակի համար, որտեղ կպահեիք? Ես кто молчит, значит у них 2 килограмма есть. Ով որ որ չի պատասխանում, դուրը մնում նշանակում ունի 2 կիլոգրամ այդ. Наверное, где-то в надёжном месте, да? Ինչ որ մի հուսալի տեղ, չէ? Скорее всего, ну, или в сейфе в каком-нибудь очень крепком. Ինչ որ այսպեսի մի ամուր տեղ, այսինքն սեյֆ էլ ենք ասում ենք, սեյֆ։ Ну, если бы мы жили в это в стране с более надёжными банковской системой, наверное, бы в банке. Եթե ապրենք նմանատիպ երկրում, որտեղ որ բանկային համակարգը ավելի վստահ է, կարող ենք բանկում թողնել։ Может быть, в Армении банки лучше, но у меня ещё с детства, с конца Советского Союза веры к банкам пока нету ещё. Միգուցե իմ արդեն լավ է վիճակը հայկական բանկային համակարգում, բայց սովետական այդ ժամանակվանից մտածելակերպս այնպես է, որ այդքան վստահելի չի։ Да, пока до сих пор нет. Но мы бы хранили в каком-то безопасном месте. Крепком, в танк, в сейфе. Вайрум, сейфу. Но Бог делает наоборот. Он кладет огромные драгоценности в обычный глиняный горшок. Это огромный контраст. Сокровище, бесценное сокровище и простой глиняный горшок. И апостол Павел говорит, мы это эти горшки. Простые, глиняные горшки, в котором лежит огромное сокровище. Дорогая церковь, я хочу поделиться с вами глубоким откровением. Вы не танки. Вы не БТРы. Вы даже не железные кастрюли. Вы глиняные горшки. Это очень важное откровение. Потому что в современном христианстве люди любят проповедовать и вести себя так, как будто бы они танки. Все сломаем, все порушим. У нас сила есть. У нас есть. Это Иисус в нас. Но мы глиняные горшки. Բայց մենք կավե աման ենք։ И эта мысль освободит вас. Եվ այդ միտքը կազատի ձեզ։ Это нормально, как во-первых, что происходит, во-первых, что нужно сделать, чтобы все увидели сокровище? Նախ առաջինը ինչ պետք է անել, որպեսզի այդ թանկարժեք բանը տեսնեն։ Разбить горшок. Կոտրել այդ ամանը։ И тогда все увидят сокровище. И в Адекум Артен Болоре Катеснен, да. И апостол Павел говорит, поэтому мы страдаем. Драмар Погос Аракел нас мы во мэнг танжеву мэнг чарчарву мэнг. Чтобы все видели сокровище. В описи Болоре Катеснен айт танкаржек бане. Ганзе. А не думайте, что вы танк. Мимо тацек вордук танкек. Потому что вы разочаруетесь. Вот это вдук и растапфек.
В жизни каждого из нас придет момент, если у нас его еще не было. Եթե ձեր կյանքում չի եղել, կլինեն պահեր, որ И мы поймем, что мы не танки. Եվ կհասկանանք, որ մենք տանկ չենք. Лучше сразу знать, что ты горшок. Ավելավ է հենց սկզբից ինքներդ ընդունեք այդ փաստը, որ դուք անոթ եք. И проще к себе относиться. Եվ արդեն հեշտ կլինի այդ հարցին մոտենալ. В нас мы сами по себе не имеем огромной ценности. Մենք ինքներս մեզանից մենք չենք ներկայացնում տենց մեծ արժողություն գանց. Но тот, кто в нас. Բայց նա ով մեր մեջ է. Имеет огромную ценность. Իմ ունի շատ մեծ արժողություն. И поэтому Павел говорит: я не себя проповедую. Եվ դրա համար է Պողոս Առաքյալն ասում է, որ ես ինքս ինձ չեմ քարոզում. А его. Այլ նրան. Давайте мы позволим Богу работать через наши жизни. Это сложно. Себе надо все время напоминать об этом. Но каждый раз, когда мы прощаем, каждый раз, когда мы любим, каждый раз, когда мы становимся на колени и молимся, Бог действует через нас. Бог, который сильнее всех. И наше упование на Него. Аминь. Аминь.